Բարի եկո, շատ հարգարժան տիկնակ եւ պարոնակ եւ իհարկե սիրելի հյուրեր։ Երկիր մեդիայի եթերում Մաեստրո շոուն է, Մաեստրո երաժշտություն։ Ով է մեր այսօրվա հյուրը։ Այո, յուրաքանչյուր անգամ ներկայացնելիս կարծես թե փորձում ես ավելի հանգամանալից ներկայացնել, բայց միևնույն ժամանակ ուզում ես թողել շատ հարցականներ։ Կարող եմ միայն ասել, որ այսօր շատ հետաքրքիր եւ յուրօրինակ երեկո է սպասվում։ Նրա անունը հաճախ չես հանդիպի top 10-երում կամ հիթշքերտներում, բայց նա կարելի է դասել ամենաբարձր վարձատրվող արտիստների շարքին, համաձայն ես։ Միանշանակ համաձայն եմ, նաեւ կարող եմ նշել, որ տվյալ երգչուհին, մեր այսօրվա հերոսուհին շատ է շրջագայում եւ կարելի է նրան ռեկորդակիր անվանել այս դեպքում։ Եվ այսպես տեսնակ է Fornek, Maestro Show-ի այսօրվա հերոսուհին։ Եկ մի պահ։ Չասենք, թե արդեն ասենք։ Լավ, դու առաջի երկու տարը, ես երկրորդ, վերջի երկու անվան։ Փորձենք։ Նա։ Նա։ Նանա, ձեր զարգացումները։ Դիմավոր է։
Շնորհարվել եմ հեղինակներ Արմեն և Սուսաննա Խլղատյաններ։ Շնորհակալություն։ Բարի երեկո։ Շատ սիրելի հանդիսատես, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ինձ հետ եք, շնորհակալ եմ, որ եկել եք։ Բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Ողջույն եք եւս մեկական մայստրո շոյի բեմում Նանային, վեր այսօր վերսում։ Ողջույն եք իմ գործընկերներին, Տիգրանին եւ Գեղեցկուհուն։ Նանա, այսպեսի լավ տրամադրություն մեզ հաղորդեց, ինչի համար շնորհակալ ենք։ Նախ ուրախ ենք քեզ ողջունելու այստեղ։ Եկեք բարձր ծափահարություն մեր բենդին, բարձր ծափահարություն։ Վիվալդի երաժշտական համույթին եւս, այո, ինչպես միշտ։ Ծափահարություն ես։ Ահա, ուրախ ենք ողջունելու նախ մայեստրո շոուի բեմին։ Երկրորդը զարմանալի է, որ դու Հայաստանում ես, որովհետև Չարլեզները ասում են, որ դու արդեն մշտական բնակություն ես հաստատել Մոսկվայում։ Նանա։ Ոչ, ես մշտական ապրում եմ Երևանում, որովհետև ես Երևանցի եմ, ես սիրում եմ իմ քաղաքը, շատ եմ սիրում, բայց դա կապ չունի, որ ես նաև ապրում եմ Մոսկվայում։ Այսինքն ես կիսվել եմ երկու մասի, բայց շրջագայում եմ ամբողջ աշխարհով, դա կապ չունի։ Շարունակելով նաև առաջին երկրի տրամադրությունը եւ թեման, սիրահարվել եմ Չարլեզները։ Կապ չունի մասնական կյանքի հետ։ Կապ չունի։ Ոչ, բայց այնուամենայնիվ համասանցում եւ այլ լրատվական միջոցներում վերջերս մեծ աղմուկ հանեց նաև քո ամուսնությունը։ Ոչ, նման բան չի եղել։ Պարզապես ես ոչ, պարզապես ես նկարա ֆոտոսեսիայի նկարանվել Հարսիկի զգեստով։ Հարսիկի զգեստով, այո, եւ ահա թե ինչ։ Այո, առհասարակ լավ է, որ երկիչը, երկչուհին առհասարակ կատարողը հետաքրքրում է իր հերոստատիտողին։ Դա նշանակում է, որ պարզապես պետք է հասկանալ, որ եթե առանց փեսայի եմ, ուրեմն չեմ ամուսնացել 100% որ ամուսնանայի, փեսայինն էլ կողքս կլինի։ Լավ, փեսային մենք քեզ մաղթում ենք, իսկ հերոստատիտողին թերևս ներկայացնենք։ Հաջորդ երկը եւ նվիրենք գուցե եւ ապագա փեսային։ Դու իմ արևն ես կոչում, է ժողովրդական շատ գեղեցիկ ստեղծագործություն։ Շատ հին երկ, այո, սիրով ձեզ համար։ Նանա տիկնակը փորնեք, ձեր ծափարությունը մենք շարունակում ենք։
Ժողովրդական ստեղծագործություն, դու իմ արևն ես։ Շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Մենք Նանայի հետ շարունակում ենք հաղորդակցվել, բնականաբար։ Մեծ սիրով։ Այո, բազմաթիվ ստեղծագործություններ են ձոնել ծնողներին, շատերը երգել են, շատերը գրել են, ոմանք կատարել են, թերևս պետք է անդրադառնանք մի ստեղծագործության, որը քեզ իմ առաջի քայլերի երկն է։ Կարելի է ասել, որ հաջողություն բերեց, այդպես է, թե ոչ։ Այո, եւ իմ ասեմ, որ դա իմ այցե տոմսն է եղել, այդ երգով էլ ինձ հենց ճանաչել են, եւ չեք պատկերացնի, որ եթե ես որևէ միտեղ համերգ եմ ներկայացնում կամ մասնակցում եմ կամ ցանկացած ելույթի ժամանակ կամ ելույթից առաջ, հետո ինձ բոլորը մինչ օրս անվանում են մայրիկի աղջիկը, մայրիկի նանան։ Եվ քանի տարի պատմություն է այդ երգը։ Արդեն 9, 8-9 տարվա պատմություն է։ Ես ինչ է քեզ դրտեց հատկապես մայրիկի մասին երգել։ Բնականաբար ծնող է, ամենասուրբ էակն է, բայց պարզապես այդպես ստացվեց։ Պարոն Բախտիկյանի պահներ։ Դարձալ ժողովրդական ստեղծագործության քո տարբերակն ես փորձել ներկայացնել նվիրված մեր մայրերին։ Եվ այդպես կոչվեցի մայրիկի նանան։ Շնորհակալ եմ ժողովրդից, որ սիրեց երգը, որովհետև մեր ազգը շատ ծնողապաշտ է, սիրում է միշտ սրբացնել իր ծնողներին, եւ պարզապես ինձ մոտ այդպես ստացվեց, որ ես պարտավոր եմ ցանկացած իմ ելույթի ընթացքում ժամանակ կատարել իմ մայրիկ երգացանկից որևէ մի երգ, բայց այսօր ես որոշեցի կատարել հենց իմ ամենաառաջի մայրիկ երգը։ Իբանուշ մայրիկ, մենք մնում ենք միայն թողել ձեզ։ Դավիճում այսօր նստած բոլոր մայրերին եմ նվիրում։ Այո, բոլոր մայրերին։ Ու մայրիկն է մեզ հետ, չի՞ ի սրտե փոխանցի։ Oh,
Nana. Եվ հիրավի, շատ գեղեցիկ ստեղծագործություն։ Այո, մեր խոնարհումը մեր բոլոր մայրիկներին։ Շնորհակալություն, այո։ Աշխարի բոլոր մայրերին, իսկ ով էլ մայր չի, թող անպայման մայրանա։ Այո։ Այսպեսի գեղեցիկ մաղթանք։ Նանա, այ անդրադառնում ես հին հայկական գեղեցիկ ստեղծագործությունների եւ հաճախ մեր կատարողները նշում են, որ անդրադառնալիս անպայման խորհրդակցում են մասնակիցների հետ։ Այ հետաքրքիրը, ում խորհուրդն ես ընդունում դու, ում ես համարում ուսուցիչ դու։ Նախ առաջինը ես ունեմ ուսուցչուհի, իհարկե ունեցել եմ ուսուցչուհի Արմանոս Լևոնովնայի սաներից եմ։ Ծափահարեն, մեր շատ սիրելի Արմանոս Լևոնովն, այս դեպքում նաև մայրիկիս հետ, որովհետև մայրս է շատ լավ երգում, այս ամենը փոխանցվել է իմ մեջ մայրիկից։ Որի համար շնորհակալ եմ նրանից։ Շատ լավ, միասին ներկայացնենք հաջորդ ստեղծագործությունը՝ Թրիր վեր, իջիր ցած։ Դանակն առու սիրտս բաց։ Թե ինչ է ուզում ասել նանան իր երգով, թողում ենք ձեր ծովությանը։ Չարաճճի աղջիկա երգ։ Ինչ էլ անես, Թրիր վեր, իջիր ցած, դանակն առու սիրտս բաց, միևնույն է իմն ես դառնալու։ Այս կատակ երգով կներկայանա ձեզ կրկին նանան, իսկ մենք թողում ենք։ Մենք չենք թրճում, այլ հեռանում ենք։ Նանա, ձեր ծափարությունները։ Բարձր տրամադրություն փոխանցում եմ ձեզ սիրելիներ, շնորհակալություն։ See you next time.
Երկիր մեդիայի եթերում շարունակվում է Maestro Show-ն։ Յուրաքանչյուր կիրակի մենք հանդիպում ենք միասին եւ յուրաքանչյուր կիրակի այս բեմից ներկայացնում ենք այս կամ այն սիրված կատարողի, իսկ կատարողը ինքն է ընտրում իր ստեղծագործները իր հոգուց բխող երգերը, որպեսզի ներկայանա մեր հանդիսատեսին։ Մենք փորձում ենք ներկայացնել կատարողին իր երգացանկով, դե իսկ մեր յուրաքանչյուր երեկոն տարբերվում է իր յուրահատկությամբ, յուրօրինակությամբ, բնականաբար դատավորը դուք եք։ Այնպես որ սիրելի հեռուստատեղ ու հանդիսատես, մենք աշխատում ենք բացառապես ձեզ համար։ Եվս մի քանի վարկյան եւ կրկին բեմարտակից մենք կդիմավորենք մեր այսօրվա հերոսուհուն։ Նանային զինվեք ապերությապ եւ մի փոխեք ալիքը։ Să vă mulțumim.
Ai ai ai, իսկ մեր բեմում իհարկե նանան է։ Շնորհակալություն։ Դիսկո ռիթմերով ծնվում է երգ։ Քրիստերում մի դեպքի չարաչ նանան մեզ շատ հետաքրքիր մի պատմություն պատմեց կապված այս երգի հետ։ Հա, ասեց որ բավականին մեծ ճանաչում եւ սեր է վայելում արտերկրում, հա։ Հայերեն տարբերակը, բայց ռուսական տարբերակը եւս գոյություն ունի երգի։ Տարբեր լեզուներով գոյություն ունի, իսկ հայերեն տարբերակը ես եմ կատարել։ Ես միակն եմ, որ օրիգինալը, որը կատարել է Բեյբոտ Կուրգանը, որ ինքը իրավունք է տվել, որ ես այս երգը երգեմ։ Ահա, այս երգը։ Այո, եւ Աստված առաջ, երբ որ եւս մեկ անգամ կլինի համալիրում մենը համերգ, ես կհրավիրեմ իրեն, հենց ինքը դա կհայտարարի եւ մենք միասին կկատարենք Աստված առաջ, թող այդ օրը գա։ Շատ լավ։ Նանային եւս մեկ անգամ ձեր ծափորսում եւ երկաջոր ստեղծագործությունը թողնում ենք ձեզ մեր հանդիսատեսի հետ։ Որը կոչվում է Տուկտակ, քանի որ մենք ունենք Ռուսաստանում շատ-շատ հայեր, որոնք հայերեն չգիտեն, ես իմ նոր ձայնասկավառակի մեջ ներկայացրել եմ մի քանի ռուսերեն երգեր, որը նվիրենք մեր Ռուսաստանի հայերին, նաեւ ձեզ սիրելիներս։ Տուկտակ, սիրով ձեզ համար։ Այսպես է բաբախում մեր հերոսուհու սիրտը։ Շնորհակալ եմ։
Այո, թող բոլորի սրտերում դուք տաք հնչի սիրո ձայնը։ Շնորհակալ եմ։ Քո երգացանկում մի երգ է, այդպես հայտնվել շատ հայտնի կատարողներից մեկի հետ, խոսքը Տիմուր Տիմիրովի մասին է։ Այ ինչպես ստացվեց այդ համագործակցությունը, որովհետև այնքան էլ հեշտ չի, չէ, մարդկանց հետ աշխատել, ովքեր մանավանդ Ռուսաստանի Դաշնությունում բավականին մեծ սերու համբավ են վայելում։ Մի միջոցառման ժամանակ, երբ որ Տիմուրը նստած էր դահլիճում, կորպորատիվ միջոցառման մասն է խոսքը, հայտարարում էին տարբեր երկիչների եւ այդ ժողովուրդը այնպես էլ ռեակցիան ուժեղ չէր։ Եվ երբ որ հայտարարեցին ինձ, ժողովուրդը միախմբած սկսեցին պարել, ուրախանալ, եւ Տիմուրը հենց ինքն էր, ով է ինքը, ասենք ինքը չէր ճանաչում, հետո ներկայացրել էին ընկերուից նստած էր իր կողքը։ Եվ պարզապես ասաց, որ Հայաստանում այսպես երկ չէ, որի անունը Նանա է։ Եվ ոճային նմանություն նույնպես կա, կարծես թե։ Կա, որտեվ ինքը շանսոն երգիչ է։ Եվ Տիմուրի կողմից, երբ որ ես արդեն բեմից իջա, ընկերուիս ասաց, որ գիտես, Տիմուրը ուզում է քեզ հետ դուետ գրվի, որովհետև զգաց, որ ժողովուրդը քեզ շատ է սիրում, որովհետև միջոցառումը շատ մեծ դահլիճում էր, ասենք 7-800 հոկանոց կորպորատիվ, այդպես մեծ, եւ ժողովուրդը միախմբված բարձրացան, սկսեցին պարել եւ այլն եւ այլն, եւ Տիմուրը տեսնելով ինքը ոգեշնչվել էր, առաջարկեց, որ միասին որևէ մի գեղեցիկ երգ կատարենք ռուսերեն լեզվով։ Բայց, որը երբ որ թե հայի խասյա, թե ես արդեն երեսառա, ուրախացա, ես ասացի, դե ուրեմն մի կուպլետ, մի տուն, դու պետք է հայերեն երգես, եւ վերջի տունը, որը երկը կոչվում էր տի-տի-տի, ես ասացի, պիտի լինի դու-դու-դու, այսինքն գոնե հայերեն լեզվով, եւ ես Տիմուր Տիմիրովին երգացրեցի հայերեն, դա ինձ մոտ ստացվեց։ Եվ շատ անգամ բազմիցս ես դա հայտարարում եմ, որ այնքան հպարտ եմ, որ Տիմուրին երգացրեցի հայերեն լեզվով։ Ինձ հետ։ Շնորհակալություն։ Կայպսի երազանք, որ դեռ քեզ համար մնում է չկատարված, չիրագործված։ Այո, ես երազում եմ, որպեսզի դառնամ մայրիկ։ Հրաշալի երազանք, ծափարոստեր եւ իհարկե թող Աստված։ Աստված ինձ նվիրի, ես ունենամ իմ ընտանիքը։ Այն երգն էլ քեզ համար, հա, երգի կոբալիկ։ Ես անպայման Աստված առաջ, երբ որ ես կամուսնանամ եւ կունենամ բալիկ, մայրիկ կդառնամ, անպայման տարբեր երգեր կնվիրեմ իմ ընտանիքին եւ իմ բալիկին։ Աստված առաջ, թող դա իրականանա։ Հաջորդ երգը կոչվում է Գնա, բայց իհարկե թե գնում ես։ Ոչ, հանդիսատեսին է ուղված, մեզ է ուղված, երևի թե ժամանակն է, որպեսզի մենք հեռանանք եւ կրկին ձեզ թողնենք Նանայի հետ մեր բեմ արտակից։ Մայստրո շոու եւ իհարկե Նանա։ Տիգրան, բայց գնա, գնացեք չի։ Այո, գնացինք։ Thank you.
Գնա, հեղինակներ, Արմեն և Սուսաննա Խլղատյաններ։ Մենք կրկին վերադարձանք և ունենք ուրախալի լուր։ Ժամանակն է մատուցվելու անակնկալը, ուրախալի լուրը քո երկրպագուներին։ Երկի պրեմիերա է սպասվում։ Նոր երգ, երաժշտությունը գրել է ինձ համար Վարուժը Դիլբարյան, իսկ խոսքերը Արմանը Անտոնյան։ Երգը կոչվում է Հալել, Հալելա։ Ահա, Հալել, Հալելա։ Երկի պրեմիերա ձեզ հետ։ Մայստրո շոուի բեմից։ Նանա։ Նանա։ Սիրով ձեզ համար։ Իմ կյանքը մենավոր էլ չուներ իմաստ, մինչ հեռվում հեռավոր քեզ տեսա իմ գանձ։ Իմ կյանքը մենավոր էլ չուներ իմաստ, մինչ հեռվում հեռավոր քեզ տեսա իմ գանձ, քեզ տեսա ու հասկացա, որ միակն ես իմացա, որ սառույթ
Nana. Շնորհակալեմ։ Սիրով ձեզ համար շնորհակալություն։ Առաջին անգամ եմ կատարում։ Մեր շնորհակալությունները այսօրվա գեղեցիկ երեկոյին համար։ Ինձ շատ հարազատ իմ ընկերու տղան է, որ եկել է Գյումրից։ Գյումրեցի իմ շատ լավ, հարազատ, Աշո ջան, շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Մեր շնորհակալությունները Նանային այսօրվա հանդիպան համար եւ երկեցապարությունները։ Շնորհակալություն սիրելիներս։ Ես ուզեցի այսօր ձեզ համար նորություն անել։ Շնորհակալ եմ, որ ինձ սիրում եք եւ եկել եք ինձ մոտ։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ հրավերքի համար, անչափ։ Նանա, եւս մեկ անգամ։ Հաջողություններ։ Շնորհակալություն։ Եվս մեկ հանդիպում, եվս մեկ մայեստրո շոու, եվս մեկ բացահայտում, եվս մեկ հանդիպում սիրված կատարողի հետ։ Մեզ ուրախացնում է ձեր յուրաքանչյուր արձագանքը, յուրաքանչյուր նամակ, որը մեզ համար դառնում է ուղեցույց, թե ում եք ուզում տեսնել դուք, ո՞ր ժանրում ներկայացնող երգիչ է լինի, կարևորը նա ձեր կողմից լինի պահանջված։ Ինչպես միշտ թողնում ենք ձեզ Վիվալդի երաժշտական խմբի հետ, իսկ մենք ասում ենք հանդիպենք մեկ շաբաթից։ Մի չանդիպում։ Հանդիպենք։